Alaverdu Türkmenakan թաղամասի ճանապարհի մի հատվածը վերանորոգվել է դեռևս մի քանի ամիս առաջ։ Չվերանորոգված հատվածը, սակայն, բազմաթիվ խնդիրներ է առաջացնում մոտակա շենքերի բնակիչների համար։ Շատ մեծ դժվարություններ ա, քանի որ մեքենային էլ ոչինչ, մի կերպ անցնում ենք, բյուրց չեն կարում, գոնե խանութ գնան։ Ցխմը կորած կեսից էլ գալիս է, ներախին ուղարկում ես դպրոց, ցխմը կորած կեսից էլ գալիս ա։ Մելի սառած ա, մի քիչ էլ հնարավորություն կա գնալ գալու, այս ուղի անձրևները գալի, բանում հնարավորություն չկա, ոնց որ մի հատ գետ դեսը հոսի։ Գոլերը կանգնածալում, քար են գրիցնում, նոր անցկինում։ Ճանապարհի մասին շատ վիրավորված եմ։ Ճանապարհի անբարեկարգ լինելու պատճառով բնակիչները հաճախ ստիպված են լինում շրջանցել այն։ Ճանապարհի պատճառով գնում ենք, ստեղ մանկապարտեզ մոտ ճանապարհ կար, դեն են գնում, հիմելում ավ ժողովուրդը գնում հրապարակով իջնում։ Կամերուզը չուզա ցեղ գնալով գնում, այլ ուրիշ վարան չկա։ Այս թաղամասում դուրս խնդիր է նաև աղբարքերի շենքերից մոտ 15 մետր հեռավորության վրա գտնվելը։ Բնակիչները, հատկապես անձրևային եղանակին չկարողանալով անցնել ճանապարհի այդ հատվածով, աղբը պարզապես նետում են աղբարքի հարակից տարածք։ Դա աղբը ժողովրդի մոտ տանի է անձրևարում, իսկ վախում էլ հասնի աղբի աչքի մոտ։ Ցխմը կեսմը կորչում է։ Գոնե մի մայթին ման բանը մարդը գնա գան։ Ավտոնալի ցեխոտալում մի կերպ բանց են գնում, բայց ժողովուրդը գոնե գնա, հանգիստ գնա ռեստորանի գա։ Չեք որ ստեղ է ամենացենտրալնի ճանապարհը ճոպանն ա։ Սաղ ճոպանով են աշխատանքի գնում, բանանում, բայց դե հնարավորություն չկա գնալու։ Թուրքմենական թաղամասի ճանապարհի բարեկարգման վերաբերյալ Ալավերդու քաղաքապետ Արտավազ Վարուսյանն ասաց, որ այդ թաղամասի ճանապարհի մյուս հատվածի վերանորոգման հարց նորակարգում է, սակայն դեռևս պարզ չէ, թե երբ կմեկնարկեն աշխատանքները։ Հաշվառելով թուրքմենական թաղամասի ճանապարհի երկարությունը եւ հարցի լուծման համար անհրաժեշտ բավականին մեծ ֆինանսական միջոցների սակավությունը, փորձեցինք փնտրել նոր եղանակներ, ավելի քիչ ծախս պահանջող, որը եւ հենց նաեւ ինչ որ արեցինք, այսինքն խճապատում հատուկ պոլիմերային նյութի խառնուրդով, այս եղանակով ծախսերը կրկնակի չափով նվազում են։ Ճանապարհը այդ վիճակում թողնելու չի, անպայման պետք է այդ խնդիրը լուծվի։ Ես վերջնական այսօր չեմ ասի, երբ են աշխատանքները ավարտին հասցվելու։ Մանեխ Լոբուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։